կռիվներում ընկան նրանք։ Ամեն մեկը մի տան ճրագ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանք անապական, կնոջ սերը, հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք։ Բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո սիրուց առնել ատելու թափ և անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով։ Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց, ապրողների հոգիներում։ Չի մեղմացել ցավը կրած, ատելությունը փրփրած և հաղթության տենչը խորին։ Ի գիտություն այն բոլորի, որ նայում են շիրիմին նրանց, միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց-կամաց, անմիտի պես մոռանալով, որ եթե չար թշնամու դեմ ապրողները իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։